Պարոն փոխնախարար, ես իմ հարցս ձևակերպեմ մի քիչ ավելի կոնկրետ, իմ գործընկերները արդեն մասամբ առաջադարձան այդ հարցին, բայց եւ հանրությանը եւ մեզ պատգամավորներիս շատ հետաքրքրում է այն նոր մարտահրավերների պայմաններում, որոնք դուք նշեցիք ձեր ելույթում, եւ այն փոփոխությունների պայմաններում, որոնք եւ այն խնդիրների լուծման համար, որոնք կանգնած են արտաքին մեր գերատեսչության առջև, արդյոք նպատակահարմար եք համարում այս բյուջեի շրջանակներում որոշ ձևով բարեփոխել կամ ձևափոխել նաև նախարարության ներքին կառուցվածքը կամ ավելի մեծ շեշտ դնել որոշ ստորաբաժանումների վրա, ավելի մեծ զարգացման ծրագրեր մշակել որոշ ուղղություններով? Չեմ ուզում հուշել, իհարկե ունեմ իմ մտքերը, բայց հետաքրքիր է ձեր կարծիքը եւ արդյոք որոնք են այն ուղղությունները, որոնցով մեր գերատեսչությունը կփորձի ավելի մեծ արդյունք ստանալ, համալրելով գուցե ավել կադրերով կամ փոխարինելով որոշ հմուտ մասնագետներին, ձևափոխ ուղղելով իրենց այդ մարտահրավերների լուծմանը, ինչ ներքին վերակառուցման խնդիրներ իր առաջ դերում է մեր արտաքին գործերի նախարարությունը? Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պետք է ասեմ, որ մենք արտաքին գործերի նախարարությունում ոչ թե չէի օգտագործի բարեփոխումներ բառը, որովհետև դիվանագիտությունը մի քիչ ավելի ոլորտ է, այդ պահպանողական էլի, բայց 2018 թվականից սկսված թե ներքին ստորաբաժանումների տեսակետից մենք լուրջ փոփոխություններ ենք ունեցել։ Այսինքն մենք վերանայել ենք այն կառուցվածքը, որը որ կար մոտ 2 տասնամյակ, այսինքն արդեն իսկ այդ աշխատանքները կատարվել են, նոր, այսինքն ձևակերպել են նոր վարչություններ, օրինակ մենք մարդու իրավունքների վարչություն ենք ստեղծել, որը որ նախկինում բաժին էր, դա բարձրացրել ենք վարչության մակարդակին, փոխել ենք բազմակողմ վարչության գործունեության շրջանակները, փոփոխություն են տեղ ունեցել նաև աշխարհագրական վարչությունների նաև աշխատանքի բաժանման գործում։ Իսկ այդ բոլոր գործողությունները 2018 թվականից սկսված են, պարզ է, որ անցած տարվա ճգնաժամը որոշակի, նաև ինչպես գիտեք, մոռացան նշել, որ մենք նոր դեսպանություններ ենք նաև բացել այս ընթացքում, բայց պետք է նաև արձանագրեմ, որ Հայաստանում էլ նոր դեսպանություններ են բացվել, այսինքն Հայաստանում 4 նոր դեսպանություն են բացվել վերջին մոտ 1 տարվա ընթացքում։ Եվ այս տեսակետից այդ աշխատանքները ընթանում են։ Իհարկե մենք տեսնում ենք, որ այդ աշխատանքները ակտիվացնելու կարիք կա նաև արտասահմանում մեր ներկայության, արտերկրում մեր ներկայության ավելացման միջոցով։ Մենք ներկա բյուջեի հայտում չենք ներառել նոր դեսպանությունների բացումը, այնուամենայնիվ մենք կարծում ենք, որ նաև հաշվի առնելով ընդհանուր ֆինանսական հետպատերյազմյան շրջանում ստեղծված ֆինանսական իրողությունները, բայց մենք կարծում ենք, որ այս ուղղությամբ անելիքներ կան, և մեր քաղաքականությունը որոշ տարածաշրջաններում ավելի պրոֆիլավորելու և ակցենտները տարբեր տեղեր, տարբեր ակցենտներ դնելու անհրաժեշտություն կա։ Եվ կան նաև այլ խնդիրներ, որոնց մեզ անհրաժեշտ է մեր ներքին բարեփոխումները շարունակել, և դուք նշեցիք, որ դուք չեք ուզենա հուշել, բայց դուք միշտ պատրաստ եք մեզ հուշել այդ ձեր կարծիքները, մենք բաց ենք մեր անելիքները խորհրդարանականների հետ քննարկելու հարցում։ Շնորհակալություն։
Շնորհակալություն, ուղղակի արձագանքի տեսքով ասեմ, իհարկե ես կներկայացնեմ իմ առաջարկությունները գրավոր, երևի թե դա հանրային չէ այդքան, բայց նաև ուզում եմ նշել, որ ուրախ եմ, որ անհրաժեշտություն եք տեսնում նաև նոր կադրել, որովհետև հասկանում եմ, որ ամեն դեպքում մեզ անհրաժեշտ են ավելի շատ դիվանագետներ եւ որտեղ գործող այդ աշխարհագրական փոփոխությունների մեր ներկայացուցիչների ուժեղացման պայմաններում իհարկե պետք են նաև ներգրավել երիտասարդ կադրեր։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք պատգամավորներս նույնպես կարող ենք ձեզ աջակցել եւ բարձրացնել դիվանագիտական ծառայության կարևորությունը մեր երիտասարդների մեջ եւ փորձել ներգրավել եւ հետաքրքրությունը բարձրացնել դեպի ներգրավելու այդ աշխատանքների շնորհակալություն։